ունեցնելու արտահայտություններ։ Բարև ձեզ։ Բարև։ Ողջույն։ Բարի առավոտ։ Բարի օր։ Բարի երեկո։ Ուրախ եմ ձեզ տեսնել։ Հաճելի է ձեզ հետ ծանոթանալ։ Ուրախ եմ ձեզ հետ ծանոթանալ։ Ես ուրախ եմ ձեզ հանդիպել։ Բարի գալուստ։ Այո։ Ինչպե՞ս։ Ներեցեք։ Կներեք։ Կցանկանայիք։ Կարող եմ օգնել։ Չէի կարող։ Կցանկանայի։ Թույլ տվեք ներկայանալ։ Ես իմ անունն է Աննա։ Անունս Աննա է։ Կցանկանայի ներկայանալ։ Ես Օլյա, խնդրեմ ծանոթացիր Նիկոլայի հետ։ Ջեք, դու ճանաչում ես Նիկոլասին։ Կցանկանայի, որպիսի դու հանդիպես Լիզային։ Կցանկանայի ներկայացնել քեզ Բեթին։ Լեյլա, սա Բարբարան է։ Բարբարա, սա Լեյլան է։ Ինչպես է ձեր քո անունը։ Կներեք։ Նորից կասեք, ինչպես է ձեր անունը։ Որտեղից եք։ Որտեղ եք։ Որտեղ ես ապրում։ Ինչպես ես։ Ինչպես են գործերը։ Շատ լավ։ Գերազանց է, հոյակապ է։ Լավ եմ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Չեմ դժգոհում։ Ոչ, վատ։ Ոչինչ, կամաց, կամաց։ Լավ ես։ Ես լավ եմ։ Կտեսնվենք ավելի ուշ։ Շուտով։ Վաղը։ Առայժմ։ Հաճելի օր։ Հաջողություն։ Բարի գիշեր։ Քեզ լավ նայիր։ Քեզ լավ նայիր։ Լավ մնացեք։ Ամենայն բարիք։ Ցանկանում եմ հաճելի լավ երեկո։ Լավ օր։ Բարի ժամանց։ Ուրախ եմ քեզ ձեզ տեսնել։ Հաճելի է քեզ ձեզ հետ զրուցել։ Հուսով եմ քեզ ձեզ նորից տեսնել։ Հաճելի էր քեզ ձեզ տեսնել։ Ուրախ եմ քեզ ձեզ տեսնել։ Կներեք։ Ես շտապում եմ, պետք է վազեմ։ Վախենամ, ես պետք է վազեմ։